Ողջույն, Infocom-ի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ Bitcoin Armenia կրիպտոարժույթների փոխանակման հարթակի հիմնադիր Էդուարդ Ավետիսյանին և տրեյդեր ծրագրավորող Արամ Մուրադյանին։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Այսօր խոսելու ենք կրիպտոարժույթների մասին։ Ես կուզեմ նախ ընդհանրական ավելի հանրամատչելի բացատրենք, թե ինչ է կրիպտոարժույթը առհասարակ, երբ այն ձևավորվեց, երբ մտավ Հայաստանյան իրականություն։ Կրիպտոարժույթը էլեկտրոնային փող է, որը եկել է փոխարինելու կամ հավաքնում է փոխարինել այն դասական փողը, որը մենք հիմա օգտագործում ենք, պետական արժույթները, ու ինչպես օրինակ ինտերնետը եկավ փոխարինելու որոշակի այլ տեխնոլոգիաներ, ինչպես օրինակ կոմունիկացիան, մեդիան, մենեջմենթը եւ այլն, հիմա հաճախ ասում են, որ հիմա էլ սա փողի թվայնացնումն է եւ այս անգամ ինտերնետը եկել է փողի հետևից։ Հասկանում եմ։ Երբ այն մտավ Հայաստանյան իրականություն, ունենք այդպիսի տվյալներ։ Ինձ թվում է Էդուարդ ավելի լավ պատասխանեց արդեն, որպես Հայաստանի առաջին։ Ես ինքս առաջինը, որ իմացել եմ ինչ-որ մեկը պահում, է Էդուարդից եմ իմացա։ Կարելի ասել, որ երբ public է դարել կրիպտոարժույթը 2008 թվականին, երբ առաջին անգամ կոնցեպտը շրջանառվեց, դա ընդհանրապես ծրագիր էր, որը ինտերնետում հասանելի էր բոլորին, եւ ցանկացած մարդ, եթե հետաքրքրություն ուներ, եթե իմացել էր դրա մասին, կարող էր ներբեռնել եւ սկսել օգտվել կրիպտոարժույթից, դրան բանակ բացել, մայն անել, այսինքն կրիպտոարժույթ ստեղծել։ Այսինքն ինքը միշտ բոլորի համար աշխարհում, որ ինտերնետ ունեցել է, հասանելի է եղել։ Ու այդպեսի տվյալներ ստատիստիկա էլ թե չկա, թե այս կամ այն երկիր երբ ամտել։ Կարող է 2009 թվականին Հայաստանում 2 հոգի օրինակ իմացել, կարող է 13 թվականին առաջին անգամ ինչ-որ մեկը ստեղ Bitcoin ունեցավ, բայց ինքը կարելի ասել հասանելի է բոլորի համար, մատչելի տեղեկություն է եղել եւ ակտիվ է եղել, որը ով որ հետաքրքրություն ունեցել է, կարողացել է օգտագործել։ Ինչ պետք է իմանա գնորդը, նոր ներդրում կատարող մարդը այս ոլորտում, ընդհանրապես, եթե ուզում է ձեռք բերել կրիպտոարժույթ։ Ու երևի ամենաառաջինը շուտ մենագեն գումարներ դնե, որը պատրաստ է կորցնել, միշտ շուտ այդ ամենաառաջին կարևոր։ Հա, ու շուտ ես ինքս խորտ կդայի YouTube հեշմարտու չի լսել, ոչ հեշմարտու չի լսել, չէ՞։ Որտեվ շատ են սկամերները, շատ են խաբեպա մարդիկ, որոնք ուղղակի այդ ինչ-որ պրոյեկտի allocation ունին, ուղղակի այդ իրան չարիցնելով ինչ-որ բան կսեն, ու իրականում ուղղակի պետք է օրինակ հետևել ինչ ֆոնդեր, ֆոնդերը որ պրոյեկտների մեջ փող կտնեն, որովհետև ֆոնդերը մեզ մասամբ ավելի շոշ լավ, իրանք էս թիմ ունին, որը research կենը կուտեղըտ, այսկն ավելի են follow the smart money concept-ով, եթե նայենք ֆոնդերն ու դեղ ավելի փող կտնեն։ Ու ես կոնկրետ վերջի քանի տարվա իրանց ներդրումներն այլ եմ, մեզ մասը շատ, մեզ մասը լավ ներդրումներն եղը, ու այսինքն… Այսինքն պետք է հետևենք մեծ կազմակերպություններին, թե նրանք որտեղ են ներդրումներ կատարում… Crypto-native fund-ներ կան մի քանի հատ, որոնք հենց, այսինքն սովորական բիզնեսների մեջ փող չեն տնը, այն crypto project-ների մեջ փող կտնեն, այ իրանց արժը դվել, որտեղ իրանք ավելի համշուտվանից են եղը ոլորտի մեջ, համել ավելի տավ ներդրումներ կան։ Եթե ավելի մանրամասնենք, կբացատրեք ինչպես է տեղի ունենում գնման process-ը, ինչպես հետևել դրան, հետևում են արդյոք թե չեն հետևում, այսինքն դա շարունակական հետևողական աշխատանք է պահանջում։ Ես նույնիսկ ասեի, դա full time-ից ավել աշխատանք է պահանջում, որովհետև շատ արագ դինամիկ ոլորտ է, ու այսինքն նույն այդ ինչ ոչ նախընտրես, օրինակ մարդկա ավելի long term է, այդ դեպքում կարող են ինչ-որ բան գնել եւ տարիներով, օրինակ եթե Bitcoin կամ Ethereum սպասել, բայց եթե մյուս պրոյեկտները, իրանք կարելի ասել, այտենց եթե պաղա կորցնում ես, կարող է մինչեւ 300% գնի տարբերություն լինի։ Գնելը շատ հեշտ է հիմա, հիմնականում լիքը exchange-ներ կան, ուղղակի գնացում ես, քարտդ կպցնում ես, ու արդեն ցանկացած exchange-ում coin-ներ կան, որոնք դոլարի արժեք ունեն, stable coin-ներ են քաշվում, այսինքն իրանք չեն տանում USDT, USDC, դու իրանց ես գնում, ու արդեն իրանց միջոցով ցանկացած ուրիշ արժույթ կարող ես ձեռք բերել։ Այս ոլորտի վերաբերյալ ինչ գիտելիքներ պետք սկզբնական։ Շատ լայն գիտելիքներ պահանջող ոլորտ է, կամ էլ կարելի ասել ոլորտ է, որտեղ եթե դու սկսում ես խորանալ, տարատեսակ ինֆորմացիաների ու ոլորտների ես առնչվում, առաջինը կարելի ասել, որ համակարգչային գիտություններն են, այսինքն պետքա պատկերացնես, թե ոնց է դա աշխատում։
Այդքան որ ասում են ապակենտրոն փող է, ոչ մեկ հետևում չկա կանգնած, մինչև դու չես խորանում հասկանում, թե ոնց է այդ համակարգը աշխատում, դու ինքդ քո մեջ համոզմունք չես ունենում։ Միշտ մտածում ես, որ ինչ որ կոնսպիրոլոգիական թեորիա կա, ինչ որ մարդիկ կան կառավարում են կամ հիմնադիրը, որ այս ծրագիրը բերել է, հետո անհետացել է ինքը, հələ ինչ որ լծակներ ունի այս համակարգի վրա, բայց իրականում որ խորանում ես, հասկանում ես, թե այդ համակարգը, այդ ապակենտրոն ու տարբեր հանգույցների անհատների միջոցով ոնց է աշխատում, այդ ժամանակ արդեն հասկանում ես, որ իրոք ապակենտրոնա, իրոք ռիսկերը մինիմալ են հասցված ու կարելի ասել դեմոկրատիզացված փողա, այսինքն բոլորը այդտեղ ասելիք ունեն, ուտեղ բոլորի շահն է հետապնդում։ Այնտեղ երբ որ խորանում ես հատկությունների վրա, որ ինքը սահմանափակ պաշարունի եւ այլն, այնտեղ արդեն տնտեսագիտության ասպեկտն է գալիս, փորձում ես հասկանալ, թե առհասարակ փողը ինչ է, այդ փողի թեորիան ինչ զարգացում ա ունեցել, ինչի օրինակ միշտ ոսկի օգտագործվել դարեդար, ինչպես է փողը վերջի մի քանի 100 տարին կանխիկ տարբերակով կամ պետությունների կառավարման միջոցով առաջացել, այնտեղ խաղերի տեսությունը կա, որտեղ արդեն այն կոնցեպտն է, որ երբ որ ինչ որ համակարգ է, որը բոլորի շահն է սպասարկում ու դու մեծ ներդրում ունես դրա մեջ, դու շահագրգռված ես, որպեսզի այդ համակարգը շարունակական լինի, որ ինքը շարունակի աշխատել, ու գնալով ինչքան շատանում է տարածվածությունը, հաճախ ասում են հեսապետությունները կարկել են եւ այլն, բայց արդեն այնքան մարդ, այնքան կազմակերպություն, պետությունները ֆոնդեր ներդրում ունեն կրիպտոարժույթի մեջ, որ այնպիսի շահեր են, որ գնալով ինչքան շատ ժամանակ անցնում, այդքան քիչ հավանական է դառնում, որ ինչ-որ մեկը կարողանա արգելել կամ ինչ-որ պետություն կարողանա տոտալ արգելք դնել կրիպտոարժույթների վրա։ Տեսեք, Bitcoin, Ethereum, Litecoin, Ripple եւ այսպես հարյուրավոր կրիպտոարժույթներ կան։ Ինչպես հասկանալ սրանք ինչով են իրարից տարբերվում, ինչ ներդրումներ են սրանք, ինչ արժեքներ ունեն իրարից, ինչ են ներկայացնում, եւ առհասարակ Bitcoin-ի, առհասարակ կրիպտոարժույթի արժեքը ինչի հիմա վրա է, որովհետեւ տեսեք, դուք էլ եք նշում ձեր խոսքում, որ ժամանակին ոսկին էր արժեքը, հետո փոխարինվեց ավելի թղթադրամների եւ այլն, ինչպես հասկանալ, թե ընդհանրապես կրիպտոարժույթի արժեքը, այլ կերպ ասած, ինչի վրա է հիմնված, որովհետեւ Արշավ կոպիտ ասած, շոր արժեք են է, ինչին որ մարդիկ պատրաստ են իր համար վճարել։ Այսինքն, նու դաժե նույնիսկ եթե սովորական շոր պրոյեկտների բաները նայենք, ստոկերը, իրանք բոլորը ավելի շատ է իրական իրանց արժեքը, քան իրական իրանց եկամուտներն են։ Այսինքն, իրանք այդ իրական ռեպրեզենտեյշնը չեն, թե ինչ է իրականում արժեքը, դիգենց այդ շուկայի շոր բաները մարդիկ ավել պատրաստ են իրա վճարել։ Ու այդ պրոյեկտները իրականում իմ խորհրդս անձնապես, եթե որպես տրեյդեր ու տանուր դնոր եք մտե, բացի եթե հիմ պրոյեկտներից հեշ մեկին ուշադրություն չդարձնեն, մենակ Bitcoin-ն ու Ethereum-ն, որ իրանք շոր ամեն cycle and news-ները ավելի քիչ կսկսեն մարդիկ առնել, ավելի քիչ է իրանց hype-ը, իսկ Bitcoin-ն ու Ethereum-ը ինչ-որ իրանք իրոք value ներգրավեցնեն, Ethereum-ը բավական այնքան միլիարդներ է իր մեջ արդեն փոխտրած, սաղ իրոք ասենք բանկային նոր համակարգ իր վրա կսարքեն, NFT-ները Ethereum-ի վրա սաղ էկոնոմիկան նոր Ethereum-ի վրա, այսինքն ինքը ինչ-որ real valuable է, օրինակ Litecoin-ը ինքը պրոստե ինչ-որ Bitcoin-ի fork է, դրա XRP-ն ինչ-որ չստացված բանկային պրոյեկտ, կիսա centralized, ուտպես, այսինքն նայեք, թե իշքան ու դա միադեպակ է, քանի որ կրիպտոն շատ լիկը ցիկլեր է ունեցել, այսինքն նախորդ ցիկլից լիկը մարդ կա, որը թանկ գումարով է առը, ու քանի որ ինքը մինուս է, սպասեք որ հաջորդ անգամ երբ դեր իր նախկին առասկումարն հասնի, որ սախ է, այսինքն այդ մարդկանց քանակն որ շատ է պրոյեկտների հին, Litecoin, XRP-ն, այսինքն ինչ որ պայորդիկ հասնի այդ բանին, այդ մարդիկ ծախեն։ Իսկ նոր պրոյեկտները որ այդ բանը չունին, վաճարկի շոր չկա մարդ, որ քանի որ ինքը նոր էլ է, չի հասցրել բանն է, շոր ավելի լավ են։ Ու շատ կարտալու թեմա կա, ինչ այդ Էդուարդը նշեց, ահա որ մեծ ծավալ ունե, ես կնայ այսօր կրիպտոն ծրագրման ինչ-որ գիրեքներով, տնտեսագիտություն, հոգեբանություն, գեյմ թեորիա, ամեն ինչ իրար հետ միքսերած, շատ արագ դժվար է, որովհետև այնքան շատ ինչ-որ այդ հասարակ տնտեսագիտական բան, օրինակ առաջարկ, պահանջարկ, շատ կարևոր դեր կխաղան, էլի։ Այսինքն ինչ-որ ինչ-որ ենթադրենք, կարևոր հայտարարություն պետք է տեղի ունենա պրոյեկտի հետ կապված, ինչ-որ ինչ պիտի տեղի ունենա մարդիկ, շատ ավելի շատ, երբ որ սպասեն գնորությանը, կամ բավարար է, որ քանի պրոյեկտը ռելիզ եղած չէ, իր խոստումներն են, ավելի պերսպեկտիվն է այդ պրոյեկտը։ Այսինքն մարդիկ սպասեն, որ ինչ-որ լավ բան դանի։ Երբ որ պրոյեկտը արդեն ռելիզ կանի,
լիքը մարդկանց մոտ հիաստապություն կյանի։ Այսինքն այդ տրեյդերը շատ ճիշտ է մինչև այդ պրոյեկտի ռեալիզանելը, ինչը մեր մասը ծախել, որովհետև կարող է լիքը մարդը դուրս չկա ու սովորաբար պես լիքը, այսինքն տնտեսագիտությունը ռեալ օրինակ շատ կոկնե, նույն այդ liquidity-ին հայերեն ինչ կարող ես։ Liquidity-ն ես ինձ լասում։ Liquidity-ն կոնցեպտը ես չկան մարդկանց փորձել եմ բացատրել, շատ բավականին դժվար է, էլի, շատ դիգ է թե ինչ կներգրավեստիանից ինչը կձևավորվի։ Եթե կարելի է Արամի ասացին լրացնեմ գնահատման մասով, ինչպես ցանկացած ապրանքի գին կամ ակտիվի գին, կրիպտոարժույթների գինը նույնպես կանում է առաջարկի եւ պահանջարկի հիման վրա, այսինքն կրիպտոբորսաներ կան, որտեղ ցուցակվում է կրիպտոարժույթը, ու մարդիկ ինչքան գումար որ պատրաստ են տան այն գնելու համար, գնում են ինչ որ մարդիկ, ինչ որ մարդիկ վաճառում են, ու այդ ընթացքում այդ գնելը, այո, վաճառելը բալանսի վրա գալիս ու այդտեղ այս պահի, այս օրվա, այս վարկյանի գինն է երևում։ Եթե ինչ որ պահի շատ են գնում մարդիկ, բնականաբար գինը գնալով բարձանում է, որտեղ սովորաբար կրիպտոարժույթները սահմանափակ քանակի են լինում։ Իսկ եթե համատարած մարդիկ սկսում են վաճառել, ինչպես ցանկացած, ասենք, կազմակերպության արժեթուղթը սկսեն մարդիկ վաճառել, գինը կընկնի, այնտեղ 0-ը կհասնի եւ այլն։ Հիմա տեսեք, կրիպտոարժույթները դասական ֆինանսական փուչիկներ են, որոնք մի օր կարող են պայթել։ Այս տեսակետի վերաբերյալ ձեր մեկնաբանությունը ո՞րն է։ Ամեն ինչն է փուչիկ։ Նման մտահոգություններ կան, օրինակ, կամ քննադատություններ կան։ Առհասարակ արժեքը, գինը, փողը, այդ ամեն ինչ մարդկության կողմից հնարած բան է։ Ինքը ընդհանրն է թեորիա ու ինքը գոյություն ունի այնքան, մինչև մարդիկ դրան հավատում են։ Ցանկացած բանի գին, լինի դա, չգիտեմ, բաժակ, ԱՄՆ դոլար կամ չգիտեմ, նավթ, ինքը գին ունի ու ինքը արժեքը ներկայացնում այնքան, քանի որ մարդիկ դրան հավատում են, մարդիկ դրան դա օգտագործում են, մարդիկ դրա համար պատրաստ են գումար տալ։ Հիմա հաճախ ասում են, որ փուչի կա, որովհետև օրինակ Bitcoin-ը կարա բարձանա 20 անգամ, հետո մեկել ընկնի 90%-ով։ Հիմա եթե ինչ-որ բանը բարձացավ, ինչ-որ գնի է հասել, հետո 90% անգամ ապրում, իհարկե առաջին բանը ոչ մտքով անցնում է մարդու, դա այն է, որ փուչի կա, որ պիրամիդա է, որտեղ շատ են տենց պրոյեկտներ եղել, չգիտեմ, MMM-ն է ռուսական կամ կակաչների այդ մանյան է 18-րդ դարներ թե երբեր, երբ որ մարդիկ ուղակի կակաչների համար ահռելի փող էին տալիս, որովհետև մյուսներն էլ էին տալիս ու տենց փուչիկ էր ձևավորվել։ Հիմա քանի դեռ մարդիկ գումար տալիս են կրիպտոարժույթի համար, ինքը ինչ որ գին ունի, բայց արժի Միքայել առաջ նայել ու ոչ թե մենակ գնով գնահատել կրիպտոարժույթները, այլ փորձել հասկանալ ինչ առհասարակ, իմաստը դրա որն է, ինչ նպատակի է ինքը ծառայում։ Այդտեղ երբ որ խորանում ես, արդեն տեսնում ես առավելությունները դրա, օրինակ այն, որ ինքը սահմանափակ քանակի է, այսինքն որոշ կրիպտոարժույթների արժե, օրինակ Bitcoin-ը 21 միլիոն հատ երբևէ կարող է գոյություն ունենալ, ու դրանով ինֆլյացիայից զերծ փողի ակտիվի ինքը դեր է կարողանում խաղալ, ինչպես որ ոսկին են օգտագործել դարեդար, որովհետև ինքը հազվագյուտ մետաղ է, ինքը չի մաշվում, չի ժանգոտվում տարիների ընթացքում, ասենք 1000 տարի առաջվա ոսկին էլ հիմա դեռ օգտագործվում է, շրջանառվում է։ Մեկը այդ ինֆլյացիայից զերծ լինելն է, մյուսը այն է, թե ինքը ինչ ֆինանսական համակարգի խնդիրներ է լուծում, օրինակ փոխանցումները դարձնում է հեշտ, ակնթարթային ու գրեթե անվճար, աշխարհի մի ծայրից մյուս ծայրը առանց որևէ միջնորդների, առանց որևէ մեկի թույլատվության դու կարող ես X մարդուց Y մարդուն գումար փոխանցել։ Ու 24/7 շատ ամենակարևորն է։ Բանկային փոխանցումների պես չունի աշխատանքային, ոչ աշխատանքային ժամեր, հանգստյան օրեր, տեխնիկական, չգիտեմ, բարելավումների շրջաններ, երբ որ չի աշխատում, ինքը անընդհատ ավտոմատ կերպով գործող մեխանիզմ է, ու ինչ որ մարդիկ իրանց մեջ օգտակարություն տեսնում են, ես նույնպես ու միլիոնավոր մարդիկ աշխարհում ու դրանով փոխանցումներ են կատարում կամ մեջը գումար են պահոստավորում, ասենք բարձի տակ պահելու փոխարեն կրիպտոարժույթի տեսքով են միջավայր են ընտրում որպես գումար պահելու միջոց։ Հիմա եթե խոսենք կրիպտոարժույթների ռիսկերի եւ անվտանգության երաշխիքների մասին, ինչ կա այստեղ, ինչ կարող ենք ասել, դրանք ինչ ռիսկեր են պարունակում։ Ռիսկեր իհարկե պարունակում են, բայց օրինակ նույն այդ արժեթղթեր տրեյդ անող մարդիկ միշտ որ կսեն արժեթղթերն ավելի ոչ ռիսկային են, հենց այս վերջերս համարյասախ հայտնի շորշն կազմակերպությունների արժեթղթերը մոտ մի քանի օրվա կամ մի քանի ժամվա ընթացքում իրանց 2-3 տարվա աճը կորցրեցին արժեթղթերը, որոնք մարդիկ միշտ կսեն, թե
ավելի քիչ ռիսկ այն, այսինքն ռիսկը ամենտեղ կա, ուղղակի ամեն մարդ պետք է ոնց որ իր ռիսկի հաշվի կատարի, բնականաբար ռիսկերը կան, բայց մի հատ կոնցեպտ կա, ռիսկը շատ ասիմետրիկ է, այսինքն դա դրանք եթե դու ինչ որ գումար կտնես, որ կամայական դա դրանք ծեր մեկ ամսվա աշխատավարձը, եթե դու կորցնեք այդ գումարը, դու հաջելի չի անի, բայց ձեր կյանքին մեզ չէ ինչ-որ որագին կխպեն։ Մյուս ամիս հետ աշխատավարձերի կստանաք, մինձև տեղը կտնեք, կամ ինչ-որ մետ ուրիշ գործ կենեք, տեղը կլինի։ Բայց եթե ինչ-որ ձեր ռիսերչը ճիշտ եք կատարել, մի հատ նորմալ պրոյեկտի մեջ եք դրել, դու զգու կարող ես ձեր մի ամսվա աշխատավարձով ասենք տասնապատկեցիկ այդ գումարը կամ հնգապատկեցիկ, ինչը շատ ավելի, այսինքն այդ կոնցեպտները ինքը ասիմետրիկ է, որ շատ ավելի հավանականությունը մեծ է այդ պայն ինքը դեպի վերև է պոտենցիալը, քան դեպի ներքև։ Այդ կախված է, թե որ պայն շուկայում կառնեք, բայց օրինակ եթե չեք ուզա ակտիվ զբաղվեք, որ պրոստը հետևեք շուկային, երբ որ մի հատ պակար, ընդանուր սաղ մեծյանք է, սկրիպտոն ամեն ինչ բաբլ է, սաղ վատ է, ու գինել մի ամենր 20-30% կլինի, այդ ժամանակն էլ պրոստ օրը առնեք, մեկ քան շաբաթ պահեք, երկու գիրակից մինչև պս։ Բայց մի անգամ կարծեմ ենց Էդուարդն է սա, խորհուրդ տալը անշնորհակալ բան է, այս մարդու չարժը այս որպես բանել, բայց ընդանուր ես գտնիմ, որ եթե լավ ժամանակ տրամադրես, քո ամբողջնի ժամանակը հնարավոր է ցանկացած անկախ նույնիսկ ինչ աշխատանք կենաս դու, ավելի շատ գումար աշխատել, ու ինքը բացի գումարից շատ հետաքրքիր է, ինչքան կարելի ասել հիմի գիտնականներ կան, մաթեմատիկոսներ, կրեատիվ մարդիկ, սաղ ես աշխարհում են, մարդիկ բանկերը, թոնինգը, տաղանդները սաղ կուկանես ոլորտ, որովհետև ստեղ հետաքրքիր է, ստեղ կարելի է ռևալյուցիա անել, ֆինանսական համակարգը փոխել, իսկ սովորական բանկերը, մեծ կորպորացիաները հնարավորություն չկա, ու իրոք դիկը հենց խաղերի, խոսք չգիտեմ, դիզայներները իրանց գործերը կթոնին, կրիպտոին կգտնին ինչ-որ բանկերի լուրջ position-ներն ունեցող մարդիկ, սաղ թոնինգը կրիպտոին կգտնին, որովհետև իրոք ինքը հեղափոխական տեխնոլոգիա է, ու շատ լուրջ նոր հնարավորություններ կընձեռը, համ սովորական մարդկանց, ովքեր ուղղակի կառնին ծախեն, համ ինչ-որ բան ստեղծող մարդկանց, նույն արվեստի մարդկանց կամ։ Եթե խոսենք անվտանգության երաշխիքների մասին, տեսեք, այստեղ արժեք գումարը մենք վիրտուալ իրականություն ենք դնում, որքանով է դա ապահով, որքանով կարող ենք զերծ մնալ գողություններից, օրինակ, որովհետև վիրտուալ հարթակում ևս կան նման դեպքեր։ Քանի որ կրիպտոարժույթները ապակենտրոն են, դա համ ունի լավ կողմ, համ վատ կողմ, պետք է յուրովի ոնց որ մոտեցում ունենալ այդ ոլորտին, ու քանի որ կրիպտոարժույթը կոպիտ ասած ինքդ ես դու տնորինում, նաև 100% պատասխանատվություն ես կրում իր անվտանգության համար, եթե օրինակ չգիտեմ, քարտի թե խնդիր եղավ գողացան քարտդ, կարասա դիմես բանկ, միջնորդ կազմակերպության, ապա որ այդ գումարը այդ քարտը տնորինում է, ասես սառեցրու կամ հետ դուր կամ եւ այլն։ Կրիպտոարժույթի դեպքում նման տիպ հնարավորություններ չկա, ամբողջությամբ քո ձեռքն է ամեն ինչ, այսինքն դու պետք է ինքնուրույն ուսումնասիրած լինես, թե ինչ անվտանգ միջոցներ կան պահոստավորման համար, հեռախոսի մեջ արժի պահել, թե առանձին ֆիզիկական սարքի, թե բիրժայի վրա, ու ամեն մեկը իր ռիսկի կամ անվտանգության աստիճանը ունի, օրինակ երբ որ համակարգչի մեջ ես պահում, ցանկացած պահի ռիսկ կա, որ վիրուս կարող անկնի համակարգիչը, այդ վիրուսն էլ մանգա կրիպտոարժույթներ քո կոմպի մեջ գտնի ու տանի, այդ դեպքում էլ ոչ մի բան չես կարող անել, եթե դու այդ հաշվի առնելով օրինակ զգուշ ես լինում, ինչ որ լինկեր սխմելուց կամ փոխարինել համակարգչի մեջ չես պահում կրիպտոարժույթը, իջեցնում ես, նվազեցնում ես այդ ռիսկը, որ քեզանից կարող են գող անել։ Ես ուզում եմ խոսենք նաև օրենսդրական կարգավորման մասին, այս առումով այս դաշտը որտեղ ենք, կա արդյոք օրենսդրական կարգավորման անհրաժեշտություն այս ոլորտում աշխատողների համար, թե ոչ։ Դա Հայաստանում թե աշխարհում։ Եվ Հայաստանում ընդհանրապես չկա, ինչքան տեղեկեմ, Հայաստանում կարծեմ արժե թղթերի հետ կապված է, ինչ-որ նորմալ բան չկա, եթե դա չես էլ կարող, չէ, Հայաստանից կարծեմ պրոստա։ Հա, ամեն արժե թղթեր դժվար է ստերից գնել, օրինակ աշխարհում էլի հետաքրքիր շատ վիճակում է, ինչ որ կոնկրետ ձևակերպում չկա, ինչ վիճակում է ինքը, մենակ այդ առումով Bitcoin-ն է, որ ավելի ինքը Bitcoin-ը security չի համարվի, ի տարբերություն մյուս պրոյեկտների, իսկ ցանկացած պրոյեկտ, որը ինչ որ տոկոս քեզի կուտա ժամանակի ընթացքում կամ դու ինչ որ կարող ես ավանդ տնել իրան, ինչ որ նմանատիպ ֆինանսական կոնտրակտով ինչ որ գործողություն ծավալել, գործնություն,
ինքը security կհամարվի, ովքեր հիմնադիրում են, խոստում ունեն պատասխանատվություն պրոյեկտի համար այդ security-ը։ Իսկ Bitcoin-ը քանի որ բաներ ունի, Bitcoin-ը security չէ։ Bitcoin-ը digital property-ը, նոմար միշտ ցեն Bitcoin-ը digital gold-ը։ Ու իր դեպքում օրինակ հենց այդ տեսանկյունից ինչն է իր հենց ապագան, որ մեծ կազմակերպությունները, մեծ ընկերությունները, ֆոնդերը, նույնիսկ պետությունները, որոնք իջեր բալանս ունին, իշխել Սալվադոր օրինակ իր պետության իջեր մեծ մասը Bitcoin-ը կոնվերտեց, ու քիչ-քիչ լատինական ինֆլացիայի զոյերգները քիչ-քիչ Bitcoin-ը արժը կրիպտո բաների կանցնին, որովհետև ավելի իրանց դեպքում շատ օգտակար է։ Ամերիկա բան նմանատիպ երկրներին կարելի ասել կարիք չկա մարդկանց մեծ շատ, իսկ այդ երկրները, որոնք ցոսկի որոշ դեպքերում մինչև Երանի շտիվ տարեկան արժե զրկվի իրանց արդյունքը, իրան Bitcoin-ի ու այդ պետությունները դե ավելի մեծ դեպքում ինչ օրինակ մենք ինչ-որ բան եթե կեն անցել պես մեծ գումարի չէ կամ ինչ-որ ռիսկերը միշտ կա խոսքը, օրինակ հենց չգիտեմ վաղը կարող է Ամերիկայից ինչ-որ հայտարարություն լինի, որի հետո օրինակ Ethereum-ի արժեքը շատ լուրջ կամ մյուս արժեքները, որոնք այդ security condition-ը Bitcoin-ի դեպքում միակ լուրջ խնդիրը մինչև այս վերջերս Չինաստանն էր, Չինաստանից էլ որ արդեն ֆրձանք մի ավելի ձգտվա ապական հոստունալից է, ու կոնկրետ այս բանը աշխարհում չկա լուրջ ձևակերպում, թե ինչ պետք է լինի, ամեն ինչ բանի փուլում է, քանի որ նոր էլ է լիքը էքսպերիմենտներն, ու դու այդ կապված լիքը պրոյեկտներ կրիպտոյում մարդիկ անոնիմ հանդես կան, որ ինչ որ վտանգ իրան չներկայացնեն էլի հետագայում, եթե ինչ-որ խնդիր անի։ Եթե կարելի ասել ավելացնեմ այդ իրավական օրենսդրական հարցի մասով, քանի որ ինքը նոր բան է եւ դեռ հստակ մարդիկ էլ չեն պատկերացնում, թե ոնց կարելի է գնահատել կրիպտոարժեք կոչեցյալը, ասենք ինքը թվային ոլորտում է, ֆիզիկական գույք չի, ինքը փողի դեր է ստանձնում, ինքը ինչ որ միջնորդ կազմակերպություններ չունի, ում կարող ես գնալ բանակցես իրանց հետ դրա հետ կապված։ Հիմա պետություններն էլ ըստ այդմ իրանց պատկերացումներով ամեն մեկը յուրովի է մեկնաբանում օրենքներ դնում եւ կանոններ դնում, օրինակ պետություններ կան, որտեղ, չգիտեմ, որպես գույք է համարվում, պետություն կա, որտեղ արտարժույթ է որպես համարում, Էլ Սալվադորը օրինակ որպես պետական արժույթ է ընդունել, այսինքն այնտեղ կարող ես խանութել վճարմանել, հարկերել կարող ես վճարել Bitcoin-ով, այդպիսով ամեն երկրում տարբեր այդ օրենսդրական կարգավորումները, ու ինքը քան որ լայն ոլորտ է, տարբեր ասպեկտներ ունի այդ օրենսդրությունը, օրինակ mining-ը, այդ կրիպտոարժույթների ստեղծումը, ինչպես է դա կարգավորվում։ Պետություններ կան, օրինակ վերջերս Չինաստանը տոտալ արգելեց mining-ը։ Հիմա այնտեղ հələ ինչ որ բաներ թույլատրվում են կրիպտոարժույթներով, օրինակ չգիտեմ, ոնց որ բորսաներից կարողանում ես առնել կամ անհատների միջև փոխանցում կարելի անել, բայց mining-ով զբաղվել օրինակ պետությունում այնտեղ արգելվում է հիմա։ Իսկ պետություններ կան, որ խրախուսում են mining-ը, նաև իրանք էլեկտրաէներգիային արտադրում, իրանք պետք է սպառել այդ էլեկտրաէներգիան, իրանք մայներներին հրավիրում են իրանց մոտ, որպեսզի սպառումը առաջանա։ Այնտեղ կա նաև որ երբ որ ասենք կրիպտոարժույթ էժանով գնում ես, թանկով ծախում ես, շահույթ ես ստանում, օրինակ Ամերիկան այնտեղ, չգիտեմ, եկամուտից հարկում է այդ ամեն ինչը, Եվրոպան էլ ոնց որ այդպես կանոններ ունի, որ դու բիրժայով գնացիր, բիրժայով նույն վաճառեցիր, այնտեղ ֆիքսում է, թե որ անհատն այդ գնումը կատարել, շահույթից ինչ որ հարկ ես վճարում։ Այսինքն այս դինամիկ process-ը ու այնտեղ ունիվերսալ կանոններ չկան էլի աշխարհում, ամեն պետություն ինքը իր օրենսդրությունն է մշակում, իսկ ինչ վերաբերում է Հայաստանին, Հայաստանում դեռևս առհասարակ որևէ կարգավորում չկա կրիպտոարժույթ mining եւ այլն, այնտեղ բարեր ոչ մի տեղ հայկական օրենքներում չկան գրված, այսինքն կոպիտ ասած ով ինչ ուզում է սպայն անում է, իսկ արժեթղթերի մասին չկա էլի, այսինքն միշտ առաջի փուլ արժեթուղթն է, դա ավելի կոմպլեքս տոպիկներին են անցնում, հա, դեռևս մեր մոտ որևէ կարգավորումներ, սահմանափակումներ, ռեգուլյացիաներ չկան։ Եթե եզրափակենք համաշխարհային միտումները կրիպտոարժույթի մասով, ուր են մեզ տանում կրիպտոարժույթի ընթացքը։ Շատ բան հարց է, շոր դժվար հարց է, ես կասեի, բայց անխուսափելի է, որ կրիպտոարժույթները մտնելու են մեր իրականություն եւ փոխարինելու են առկա արժույթներին։ Ես շատ ավելի ուրիշ ձև բան կենամ, կոնկրետ զիմանին կոչմեն որպես փողային է, այլ որպես տեխնոլոգիա, շատ լուրջ նոր բազայտներ, օրինակ նույնը հետը audit-ի տեսանկյունից նայենք, blockchain-ի իր տեխնոլոգիա վենց է, որ դու իր մեջ մենք կարող ես տվյալ ավելացնել ու չես կարող չնջել, այսինքն եթե ինչ-որ
սովորական է կար բանկերը բան նայենք, իրանք իշկան կկեղծեն իրանց տվյալները կամ բան, կրիպտոյի դեպքում դիք հնարավոր չէ, այսինքն այդ սաղ տրանզակշնները դուք կարող եք հանգիստ վերցնել, աուդիտ անել, ու այդ առումով ինքը շատ լուրջ ապագա ունի, ու մյուս կողմից էլ այդ ownership-ի կոնսեպտը, ինչ որ բանը քեզի կպատկանա, ինչ որ ոչ թե ինչ որ centralized entity, ու ինչ որ դու ինչ որ բան հենց կոննե, ու դու ես տնօրինում շատ լավ ու այդ իմաստով լուրջ ապագա ունի ինքը, ու ինչպես Էդվարդը նշեց, քանի որ ավելի ու ավելի շատ մարդ կներառվես ամեն ինչի մեջ, 100 միլիարդներ, իսկ այդ ֆոնդերը նույնիսկ եթե իրանց մար 1-20 մեր կապիտալի 0% բիտկոին տնենք, այդ 0% միլիոնավոր դոլարներ են, ու իշքան շատ այդ մարդիկ, վստացած ագա արդեն շարժվել է, շատ դժվար իրանք այնցնել, ու քանի որ այդ ինֆլյացիայի հարցերն է կա, օրինակ իշխը Ռուսաստանն էլ է սկսել արդեն կրիպտով հետաքրքրվել, կուզեն լեգալիզացնել սաղմայնինգը, Թուրքիան, Վենեսուելա, Արգենտինա, այսինքն մյուս երկրներն են, եթե դա ինչ-որ տեղ է, ինքը քանի ինքը գլոբալ աշույտ է, եթե ինչ-որ տեղ է իրան չուզենան օգտագործել ու արգելեն, մյուս տեղերը կօգտագործեն, քանի որ ինքը սուտ շատ լավ տեխնոլոգիա է ու լիքը հարցեր կլուծե։ Օրինակ, ենթադրենք դուք ինչ-որ բան կուզեք վաճառեք, եթե սովորական բիզնեսով փորձեք անել, շատ ավելի ճանկեր կպահանջվի ձեզ դիգնել, քան կրիպտով։ Կրիպտոն այդ վճարումների խնդիրը լուծել է ձեր փոխարեն, ուղղակի դուք ձեր Ethereum-ի կամ ինչ-որ ուրիշ արժույթի հասցեն կուտակ wallet-ի ու փոխանցումները կանեն ձեզ։ Այսինքն այդ middleman-ի հարցը միջից կելնի ու մարդիկ հենց այդ digital economy-ն օգտագործեն սրվաթույցամբ, որ իրանց սարկածը վաճառեն։ Ես կրիպտոարժույթների ապագան այսպես կգնահատեի, անխուսափելի է իրանց գոյության շարունակականությունը, ինչ նկատի ունեմ դա ասելով, ոնց որ ինքը վայրի կենթանի լինի, որ արդեն բաց ենք թողել, վերջ էլ իրան բռնել չի լինի, արդեն ինքը տեխնոլոգիա է, ինքը ինչ որ կենտրոնացված բան չի, որի դեմը կարող ես ինձ մի հարվածով կամ մի քանի հարվածով առնես, այսինքն ինքը այդ քանի որ այդ տեխնոլոգիան արդեն գոյություն ունի, իրան ինչ որ մարդիկ շարունակելու են օգտագործել։ Հիմա դա կլինի մարդկության մեծամասնությունը, թե փոքրամասնությունը, թե կեսը, դա մենակ ժամանակը ցույց կտա, այսինքն ինքը մրցակցելու է գոյություն ունեցող փողի պետական արժույթների հետ, իսկ արդյունքը թե որը վերջում կհաղթի, դա մենակ մարդկանց ցակախված թե որը կհաղթի, այսինքն մարդիկ եթե օգտագործեն դա, դա կդառնա գերակշռող փողը, եթե չօգտագործեն ավելի քիչ օգտագործելի կլինի։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Դեզ շնորհակալություն։ Thank you.